Ընդհանրապես վարչապետի օտարերկրյա այցերը հերքում կամ հաստատում է, կամ հայտնում է դրանց մասին կառավարությունը, եւ սա նույնպես այդ դեպքն է, այսինքն ես որևէ բան չեմ կարող ասել, երբ որ որևէ այց հաստատվի, կառավարությունը վստահաբար կհայտնի։ Փոխարտգործնախարարի այցը Թուրքիա, Հայաստան-Թուրքիա կարգավորման շրջանակներում էր, դուք գիտեք, որ տարբեր, ոչ միայն ես եմ շփվում Թուրքիայի հատուկ ներկայացուցչի հետ, այլ նաև ԱԳՆ մակարդակում շփումներ կան, տարբեր նախարարների մակարդակներում շփումներ կան, երկրների ղեկավարներն են հեռախոսազրույցներ ունենում, եւ սա այդ շրջանակն է։ Իսկ կոնկրետ պայմանավորվածություններ էր այս անգամ ձեռք բերվում, թե նախկինների մասին էր, այսինքն կոնկրետ օրակարգը ո՞րն է, կա։ Արտգործնախարարությունը այդ հանդիպման վերաբերյալ տվել է տեղեկատվություն, եւ ես կարծում եմ դա բավարար է այս փուլում։ Պարոն Ռուբինյան, Հանդիպման վերաբերյալ նշեցիք հստակ չկա։ Ես ասացի, որ երբ որ վարչապետի այց է պլանավորվում կամ պիտի տեղի ունենա, պատշաճ ժամկետներում կառավարությունը դրա մասին տեղեկացնում է։ Դուք հանդիպում ունենալու եք ձեր թուրք գործընկերոջ։ Այս պահին հաստատված ժամկետ հանդիպման չկա։